Նախքան 7-ին անցնելը խնդրեմ լայքել եւ բաժանորդ ագրվել մեր ալիքին։ Ալիևի հակառուսական բունտի կոչը առաջիններում է գրում է։ ՊԱՊՀ պետությունների ղեկավարների վեհաժողովում ակվի ղեկավար Ալիևի ելույթի մեջ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի հիշատակումը ուներ անշուշտ մի քանի նպատակ՝ տարբեր դրամաչափի։ Խոսքնային դրվագի մասին է, երբ Էրդողանի խամաճիկը հայտարարում է, թե հայկական բանակի վրա իհարկե Նիկոլ Փաշինյանի անարդյունավետությունը չէ, այլ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի։ Ալիևի նպատակներից մեկը անշուշտ այդ օրինակ հայտարարություններով Հայաստանի ներքաղաքական եւ հասարակական դրամադրությունների վրա ազդեցություն եւ հետակառավարում կան նրա այդ նպատակը կամ ակնկալիքը չարդարացնելու մեկ միջոց։ Հայաստանում հանրությունը ներքաղաքական դերակատարները կարող են միմյանց ունենալ ամենատարբեր հարցեր, պահանջներ, հարցադրումներ, մեղադրանքներ, կոշտ քննադատել միմյանց, ընդդիմախոսել, բայց այդ ամենում նրանցից որևէ մեկը չպետք է մյուսի հասցեին անդրադառնալիս հղում անի Ալիևին կամ նրա որևէ պաշտոնյայի։ Հայկական կյանքում դա պետք է լինի երկաթե կանոն։ Ցավոք չի եղել այդպես տարիներ շարունակ։ Ալիևի հայտարարության ավելի խոշոր դրամաչափի նպատակը, սակայն, հասցեագրված է թերևս ոչ թե Հայաստան, այլ Ռուսաստան, լինելով գործնականում դիվանագիտադրացիական ապտակ այդ երկրի նախագահ Պուտինին։ Այլ կերպ քան ապտակ հնարավոր չէ գնահատել այն, երբ ԱՊՀ վերաժողվում գերակայի կարգավիճակ ունեցող Պուտինը ստիփաց է լսել, թե Էրդողանի խամաճիկի կարգավիճակում հայտնված Ալիևն ինչպես է հեգնում ՌԴ ռազմավարական դաշնակցի կարգավիճակ ունեցող Հայաստանին, ու նաև օրինակ ՌԴ նախագահ Պուտինի ընկերոջ կարգավիճակ ունեցող Ռոբերտ Քոչարյանին։ Բանն այն է, որ եթե Նիկոլ Փաշինյանը 2.5 տարիների ընթացքում ռուսական պրոպագանդայի եւ Հայաստանում Ռուսաստանի եւ Պուտինի ընկերների ու բարեկամների շուրթերով միտակավորվեց իբրև հակառուսական կամ սորոսական, ապա Սերժ Սարգսյանի եւ առավել եւս Ռոբերտ Քոչարյանի հասցեին անշուշտ անհնար է անել այդ բնորոշումները։ Ահա այդ համատեքստում Ալիևը, խոսելով հայկական բանակի Սերժ Սարգսյանի եւ Քոչարյանի մասին, Պուտինին ակնարկում է, որ պարտվել է ոչ միայն հակառուսական Փաշինյանը, այլ նաեւ Ռուսաստանի ընկեր ու բարեկամ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը։ Հարցը տվյալ դեպքում Ալիևի ախտորոշման ճշմարտացիությունը չէ, որքան էլ հայկական պարտությունն ունի խորքային եւ հանգամանալից վերլուծության կարիք ապագայում հաղթանակի վերածելու համար։ Հարցը Ալիևի նպատակն է՝ ԱՊՀ վերաժողովի առաջ ի ցույց դնել Պուտինի պարտությունը։ Դրանով անշուշտ Ալիևը փորձում է մեղմել իր պարտության գիտակցումը, որ Բաքվում գալիս է ժամանակի հետ, Արցախը Ռուսաստանին, իսկ Ադրբեջանը Թուրքիային հանձնելու առումով։ Սակայն դա իհարկե այլ պատմություն է, մեկ այլ շերտ։ Վերադառնալով Էրդողանի խամաճիկի հայտարարության նպատակի հիմնական դրամաչափին, ապա հարկ է արձանագրել. Ալիևը արցախյան պատերազմի մեզ համար ցավագին արդյունքի մատնանշումով եւ այդ համատեքստում Պուտինի պարտության մասին ակնարկով ազդակ է հղում վեհաժողովի մասնակից մյուս երկրների թուրքալեզու գերակշռող մեծամասնությամբ, որ կա Պուտինի հանդեպ հաղթանակի նախադեպ եւ հնարավորություն։ Այլ կերպ ասած, ԱՊՀ թուրքալեզուների համար Ալիևն անում է Էրդողանի գովազդ, անշուշտ ոչ առանց վերջինիս համաձայնության եւ գուցե նույնիսկ ուղեղ ցուցումի։ Այլ կերպ ասած, Ալիևի ելույթը ԱՊՀ վեհաժողովում այդ խորհրդային տարածքում թուրքական բունտի կոչ էր, առնվազն նախաբան հիմնական կոչից առաջ։